Ալեն Սիմոնյանը մեռավ սպասելով, արա այդ խեժ տղեն ճղվում, ասում է, այդ Գաֆարովային դրսում ուզում է հանդիպի, այդ Գաֆարովան ցրում է, հետը չի հանդիպում։ Գալիս ասում է, մի առիթ լինի, ես կգնամ։ Հետո Նիկոլ Փաշինյանը հայկական դիվանագիտության մի հատ բանաձև է դրել։ Ասել է, որ դա պիտի լինի կոշիկ լիզել։ Այդ գործի մեջ էլ գիտես, չեմպիոն, չեմպիոն։ Հիմա քաղ հասարակության ներկայացուցիչներ եք ասում։ Ինչի պիտի մենակ ասենք թե դու, ով ես դու, արա, ում ես ներկայացնում դու։ Ենթադրենք, ասենք թե պատգամավորներ պիտի լինեն, որ ժողովրդին ընտրված, օրինակ Ալեն Սիմոնյանը ժողովրդի կողմից ընտրված խորհրդանի նախագահն է։ Ինչ վատ ինքը քաղաց, հետո ինքը մինչև ազգային ժողովի նախագահ ելը Սիցիլիա Մաֆ ակումբի հիմնադիրն է եղել։ Ասենք իրա Մաֆ ակումբում, գիտես, քաղ հասարակության ինչքան ներկայացուցիչներ են եկել մաֆիա խաղացել։ Շփվել է մարդը ու փորձառություն է ձեռք բերել։ Ջրում գիտի, օդում գիտի, ցամաքում գիտի, բոլոր ձևերը գիտի։ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է դիվանագիտությունը կոշիկ լիզել է։